Փառք Քրիստոսին։ Ուզում եմ այսօր խոսքս սկսեմ Եզեկիել մարգարեության առաջի գլխից գրված խոսքերի վերաբերյալ մի դեպքով, որ կատարվել է ինձ հետ։ Ինձ հրավիրեցին Կալուշկայա օբլաստ, Մեդին, ուրեմն պասյոլըկը ընտեղ կա, ուրեմն բանտային համակարգ, որտեղ որ մարդիկ բանտարկված են, և ինձ հրավիրեցին, որպես ընտեղ ես քարոզեմ, ես շատ անգամներ եմ եղել նման տեղամասերում, ինձ հրավիրել են քարոզների, բայց այդ անգամ ինձ մերժեցին, ես գնացի օպերատիվնիկը, որ այդտեղ էր, ինձ մերժեց, որ այդ օրը ես մտնեմ։ Վլադիմիր Կիսիլյովը ուզում էր անպատճառ, որ մտնենք ընդեղ, ես մտնեմ ընդեղ, ասեց, բեր եղբայրներ, բերեք աղոթենք, որպեսի վաճի եղբորը թույլ տան, որ մտնի այդեղ քարոզելու։ Ես ասի, չէ, այդպեսի աղոթ մենք չենք աղոթի, բերեք մենք աղոթենք այս աղոթքը, որ Տեր խնդրում ենք, որպեսի քո կամքը կատարվի։ Այ ինչպեսին է քո կամքը, թող այդպեսին լինի, եթե դու չես կամենում, որ ես մտնեմ այդեղ, ուրեմն ես չեմ մտնի։ Եվ աղոթեցինք, հետո օպերատիվնիկը մերժեց, ասեցի, դե տղան էր, ուրեմն դուք հիմա գնացեք, մտեք բանտային համակարգ, դուք քարոզեք Քրիստոսի մասին, ծառայեք, իսկ այդ ընթացքում ես հիմա կնստեմ մեքենա և զկաղոթեմ ձեզ համար։ Ես գնացի, նստեցի մեքենա, ուսումնասիրեցի Աստվածաշունչը և սկսեցի աղոթել, և հանկարծ կատարվեց մի հետաքրքիր բան, աչքս փակվեց, ու ես շատ կարճ մի տեսիլք տեսա, տեսիլքիս մեջ եկավ Աստծո հրեշտակը և ինձ ասեց այս խոսքերը, փնտրի հայտնության գրքի մեջ, ուրեմն ասվեց, լև ծելեց չլևեք արյոլ, արյուծը, հորդը, մարդը, արծիվը, հանկարծ այդ տեսիլքից հետո դա շատ կարճ տևեց, շատ կարճ, ես հասկացա, թե ինչի մասին է խոսքը, դա այն կենդանիների մասին է խոսքը, որոնք որ Աստծո գահի առջև էին, գրվածա, չէ, այնտեղ կար մի ապակեցով, որի վրա 4 կենդանիներն էին, այսպես, հիմա Եզեկիել մարգարեության մեջ մենք տեսնում ենք նույն բանը, պարզապես այստեղ մենք նկատում ենք, որ մարդ հասկացողության փոխարեն դրված է քերովփե, իրականության մեջ ցանկացած անձնավորություն, որը որ ծառայի մատերոջը, դա հրեշտակային պաշտոնա, թե սերովփե, թե քերովփե հասկացողության, Աստված ուզում է այդպես ասի, դրա համար էլ, երբ որ մենք կարդում ենք 7 եկեղեցուն ունողված նամակը, գրված է, և Եփեսոսի եկեղեցու հրեշտակին գրե, հրեշտակին գրե, այսինքն տվյալ եկեղեցու վերակացուին գրե, որովհետև Աստված նրան ընդունում է որպես հրեշտակ, ինչի հրեշտակները համարվում էին Աստծո ուղարկվածներ։ Մաղաքի մարգարեության 3-րդ գլխի մեջ գրված է այսպես. «Ահա ես կուղարկեմ ձեր ուխտի հրեշտակին»։ Այսինքն ի՞նչ նշանակում կուղարկեմ, դա ուղարկված է Աստծո կողմն է, ուղարկում էր Գաբրիելին, ուղարկում էր Միքայելին, ուղարկում էր, Տեր այսպեսի բաներ անում էր, և սրանք ուղարկվածներ են, եթե ուղարկված ունեմ առաքված, եթե առաքված ունեմ առաքյալ, այս վիճակը կար։ Հիմա մենք նայում ենք այստեղ, տեսնում ենք, որ հանկարծ Եզեկիելը կանգնած էր գետի ափին, ու մի տեսիլք բացվեց իրան, և այդ տեսիլքի մեջ ինքը նկարագրում է ինչեր էր կատարվում, բայց ինքը տեսավ մի հետաքրքիր բան, Աստծո զոհասեղանը տեսավ, և Աստծո զոհասեղանի 4 անկյուններում նա տեսավ հետևյալը, նա տեսավ, որ կան 4 դեմքեր, դա էր, ուրեմն արյուծը, արյուծի դեմք կար ընդեղ, դա էր, ուրեմն հորթը, հորթի դեմք կար ընդեղ, դա էր հրեշտակի դեմքը, այսինքն մարդու դեմքը, և դա էր արծվի դեմքը, և հետաքրքիրը գիտեք որնա, ուզում եմ մի խոսք կարդամ Աստվածաշնչից, թարգմանեմ հայերեն, և մենք կշարունակենք մեր միտքը, ուրեմն մենք կարդում ենք Եզեկիել մարգարեության առաջի գլխի 5-րդ խոսքը, կարդում ենք այսպես. «Այս սիրիզինը եվո կակ բի սվիտ պլամենի, իս սիրիզինը ագնյա, իս սիրիզինը եվո վիտնը բլը պադոբի 4 ժվոտնիխ, ի տակով բլ վիտ իխ, օբլիկ իխ բլ կակ ու չլավեկա»։ Հետաքրքիր, չէ, ասում են նրանց տեսքը, նրանց այդ 4 կենդանիների տեսքը մարդու տեսքի նման էր, ո՞նց հասկանանք սա, ո՞նց հնարավոր 4 կենդանիների տեսքը, ասենք 4-ից մեկը մարդու նման է, էթելա մարդու նման է, բայց ո՞նց հասկանանք սա, որ 4 կենդանները մարդու նման էին,
Սա ինչի համար ասենց գրում, ոնց կար այդպես լնի։ Եվ հետաքրքիրը նա է, որ 4 անկյուններում նույն բանն է տեսնում։ Զոհասեղանի 4 անկյուններում նույն բանն է տեսնում։ Մենք Զոհասեղանի 4 անկյունները, եթե ուսումնասիրում ենք Աստվածաշնչի մեջ, Ելիս գրքում, Աստված հրամայել էր, որ այդ պղնձե Զոհասեղանը, որը կառուցվում էր զոհաբերությունների համար, պետք է ունենա 4 եղջյուր։ 4 եղջյուր ուղղված 4 կողմի վրա։ Երկար տարիներ չեմ հասկացել դրա խորհուրդը։ Եղջյուրը, այդ պոզը Եղջյուրը ուղված պիտի լիներ իր ուղղության վրա, թեքված դեպի այդ ուղղությունը։ Այսինքն մեկը արևելք, մեկը արևմուտք, մեկը հյուսիս, մեկը հարավ, պետք է ուղղված լիներ։ Ինչու՞, ի՞նչ է սա։ Ընդհանրապես ի՞նչ է սա նշանակում, եւ ինչի՞ համար այսպես Աստվածաշունչը ներկայացնում այս հարցը։ Որպեսզի մենք սա ընկալենք, նախ առաջինը պիտի տեսնենք, որ 4 անկյուններում նույն 4 կենդանիներն էին, եւ նրանք գրված այսպես ամենքը շարժվում էր իր արջև ընկած տարածությունը։ Այսինքն, այդ 4 կենտրոններից հյուսիսայինը գնում էր դեպի հյուսիս, հարավայինը գնում էր դեպի հարավ, արևելքը գնում էր դեպի արևելք, արևմուտքը գնում էր դեպի արևմուտք։ Անթադ գնում էին, գրված է, որ նրանք միշտ շարժվում էին իրենց առաջ ընկած տարածությունը ու երբեք չէին հեռանում։ Դուք կարող եք սա ինձ բացատրել։ Դուք կարող եք ինձ բացատրել ինչ նշանակում, որ նրանք անթադ շարժվում էին ու երբեք իրարից չէին հեռանում։ Սա բոլոր ֆիզիկական օրենքներին հակառակ այս պրոցեսը, բայց բերեք մենք սրա հոգևոր իզմը հիմա ներկայացնենք այստեղ։ Եթե մենք նայում ենք այլուց հասկացողությանը, ապա մենք տեսնում ենք, որ Քրիստոսը անվանվում է Հուդայի ցեղի առյուծը։ Քրիստոսին Աստվածաշունչը ներկայացնում է որպես առյուծ։ Էն էլ հաղթող առյուծ։ Մենք տեսնում ենք, որ առյուծը դա կենդանիների արքան է, իսկ Քրիստոսը դա մեր արքան է։ Քրիստոսը իր ժողովրդի արքան է, Աստվածաշնչը, հասկանում եք թե չէ։ Այսինքն մենք նկատում ենք, որ Աստված մեր կյանքում, երբ որ մենք Աստծուն ընդունում ենք, սկսում է Աստված մեր կյանքում մեզ ուժ եղացնել։ Եթե Աստված մեզ սկզբնական շրջանը, երբ որ գալիս ենք իրան, ինքը մեզ ուժ չտա, ինքը մեզ չամրացնի, կան քայլեր, որը մենք չենք կարողանա անել երբևիցե։ Օրինակ դա տեսնում ենք Իսրայելի կյանքի մեջ։ Տեսնում ենք Աստված Իսրայել ժողովրդին, երբ որ Եգիպտոսի լծի տակից հանեց, նա նրան չտարավ ուղիղ դեպի Կանանու երկիրը։ Ինչի՞, քանի որ այնտեղ պետք է հանդիպեին ժողովուրդների ու պիտի պատերազմեին, որպեսզի միանգամից պատերազմի չհանդիպեն, նա նրանց տարավ անապատի ճանապարհով։ Տարավ, ինչն էր նպատակը, որպեսզի սրանց կարողանա քաջացնի, որպեսզի սրանց կարողանա ամրացնի, որպեսզի սրանց կարողանա ուշտա, որպեսզի սրանք կարողանան պատերազմել։ Պատերազմելը խիստ կարևոր է։ Դրա համար Տերը սկզբից ամեն մեկից տալիս է ուժ։ Որն է այդ ուժը։ Մենք ասում սկսում ենք ճանաչել որպես մեզ պաշտպանող։ Մենք ասում սկսում ենք մեր կյանքում ճանաչել որպես մեր կյանքում հաղթող։ Մենք ասում սկսում ենք ճանաչել որպես մեզ սիրող, մեզի համար հոգ տանող հայր։ Եվ այս ամենը լրիվ ճիշտ է ու ճշմարիտ է։ Սա ճշմարիտ է։ Աստված մեր կյանքում եւ հաղթող է, եւ փրկագործող է, եւ պաշտպանող է, եւ բարեխոսող է, ու սա Քրիստոսով, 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 Քրիստոսով։ Ես չեմ ուզում շատ մանանամ այս հարցերի մեջ։ Նայում ենք Աստվածաշնչին, որ ամբողջը Աստծո հոգատարությամբ մեր կյանքը լցված է։ Անկամ հենց ինքը Քրիստոսը ամենամեծագույն հոգատարությունն է, որով Աստված ապացուցեց, որ նա մեզի համար հոգատանում։ Ու երբ որ մենք հաղորդություն ենք տալիս, այդ հաղորդության ժամանակ ինչ ենք ասում, որ Քրիստոսը վերցրեց հացը, վերցրեց գինին եւ ասեց. «Սա է իմ մարմինը ձեզ համար տրվող, սա է իմ արյունը ձեզ համար հեղվող, ձեզ համար»։ Այսինքն սա Աստծո հոգատարությունն է, ձեզ համար կատարվող։ Երբ որ մենք հասկանում ենք Աստծուն որպես առյուծ, երբ որ մենք տեսնում ենք, որ Աստված մեր կյանքում կա որպես առյուծ, եւ այդ առյուծը կա մեր կյանքում որտեղ՝ արևելքում, այո, իսկ հյուսիսում կա միանգամայն, իսկ Աստծո հոգատարությունը հարավում ինքնստինքյան, իսկ Աստծո հոգատարությունը արևմուտքում ինքնստինքյան։ Աստված մեզի համար լինենք արևելք, լինենք արևմուտք, լինենք հյուսիս թե հարավ, ինչ տեղ էլ գտնվենք, Աստծո հոգատարությունը մեր կյանքում չի դադարում։ Սա մեկ խմբիշտ իշեք։ Դրա համար Աստված ցույց տվեց Եզեկիելին, որ իր զոհասեղանի վրա կա այդ բանը մեր կյանքում։ Երկրորդը, որ Աստված ցույց տվեց Եզեկիելին, որ տեսնում ենք հայտնության գրքի մեջ, նույնպես դա հորտն էր։ Ինչ է հորտը։ Եթե մենք Եգիպտոսից գիրք ուսումնասիրում ենք, մենք նկատում ենք, որ այնտեղ կա որոշակի զոհաբերություններ։ Եթե մենք նայենք առաջին գլխից մինչև 5-րդ գլուխը, ապա մենք կնկատենք, որ առաջինը կոչվում է ողջակես, երկրորդ գլուխը կոչվում է հացի պատարակ, երրորդը կոչվում է խաղաղության զոհ, չորրորդը կոչվում է մեղքի պատարակ եւ 5-րդը կոչվում է մեղսագործության պատարակ։ Այս պատարակները։ Հիմա բերեք նայենք սարցին։ Առաջին գլխում, երբ որ մենք տեսնում ենք, որ Աստված պահանջում է, կամ էլ թե ասում է, եթե որևիցե մեկը կամենում է զոհ մատուցանի ու նրա զոհը ողջակեզ է, թող բերի հորդ, պիտի բերեր ամենամեծագույն զոհաբերությունը, դա հորդն է, 1 տարեկան հորդը պետքա բերեր, անարատ հորդ։
Հիմա նկատում ենք, որ այստեղ, երբ որ տալիս այստեղ եզի կերպարանքը կամ հորթի կերպարանքը այստեղ ներկայացնում է, ապա նկատում ենք, որ Աստված մեր կյանքում տեսնում է, որ մենք պիտի արդեն զոհաբերենք։ Մենք զոհաբերության պիտի գնանք։ Որն է դա։ Դե ես չեմ ուզում սուտ կեղծավոր հավատացյալների, ասենք այդ սուտ ուսմունքներին դնամ, որ ասեմ, թե դա փողն է, 10-րդ պիտի տակ, փող պիտի տակ, չգիտես ինչա, այդպեսի բան գոյություն չունի, չի էլ կարա ունենա։ Չկա, ոչ հին ուխտում, ոչ նոր ուխտում։ Բայց ստեղ արդեն զոհաբերությունը գնում է մեր կյանքի մեջ որտեղ։ Դու քո ներսում սկսում ես զոհաբերություններ կատարել։ Դու սկսում ես հասկանալ Աստծուն, Տերը քեզ սովորացնում է զոհաբերության, ինչ ա կատարվում քո ներսում։ Այսինքն, եթե այն տեղում, որտեղ որ դու մարդկանց չէիր զիջի, դու սկսում ես զիջել, որտեղ որ դու մարդկանց տկարություններին տեղ չէիր տա, դու սկսում ես մարդկանց տկարություններին տեղ տալ։ Այնտեղ այդ մարդկանց հետ, ում հետ չէիր շփվի, դու սկսում ես նրանց հետ շփվել։ Մյուս մարդկանց, որոնց դու երբեք ձեռք չէիր մեկնել, որ բարձրացնես, սկսում ես այդ մարդկանց բարձրացնել։ Շատ հետաքրքիր process ա կատարվում քո ներսում։ Դու սկսում ես արդեն զոհաբերվել։ Այսինքն, դու որպես զոհը սկսում ես այդ սեղանի վրա լինել։ Իսկ եթե դու առույցի հետ չհանդիպեիր Քրիստոս հզորության, ապա դու չէիր կարողանա այդ զոհաբերությունը գնաս։ Որտեղից ես սովորում զոհաբերել։ Միայն մի կերպարից, որ է Քրիստոսը։ Քրիստոսը ամենամեծ զոհն է Աստծո, եւ Քրիստոսը որպես զոհ, զոհասեղանի բոլոր անկյուններում ինքը կա, կա քեզ համար, ու քեզ Քրիստոսը սովորացնում է, որ եւ արևելքում, եւ արևմուտքում, եւ հյուսիսում, եւ հարավում իրան նման զոհաբերող լինես։ Ո՞ւմ համար։ Եղբայրներիդ համար, քույրերիդ համար, ընտանիքիդ համար, բոլորի համար, ովքեր քո ծառայության կարիք ունեն։ Սա զոհաբերություն է։ Եվ մենք սա սովորում ենք Քրիստոսից։ Մեր ամենամեծ կամերտոնը, մեր ամենամեծ չափման միավորը, դա Քրիստոս Հիսուսն է։ Մենք ուրիշ կերպար չունենք, որից սովորենք։ Մենք ունենք կերպարը Քրիստոսի, որով սովորում ենք։ Ուրիշ պարագա գոյություն ունենալ չի կարող։ Չկա այդպեսի բան, որ Աստված մեզ տված լինի ուրիշ բան։ 4:12 Գործ Կարաքելոս թուղթ, որտեղ գրված է, որ մեզ մի անուն է տրված մարդկանց մեջ, որին կուսան եւ որով կփրկվեն հեթանոսները։ Երրորդը, որ մենք տեսնում ենք, դա մարդն է, սերնշտակը, մարդը, քերովեն, մարդը, մարդ հասկացողությունը։ Ինչ է մարդը։ Էհ, մարդը այնքան թույլ է, որ մի փոքր բաներնում մարդը սկսում է հազալ, մի փոքր բաներնում մարդը սկսում է գրիպ ընկնել, մի փոքր բաներնում մարդը սկսում է դիզենտերիա հիվանդանալ, մարդը սկսում է հիվանդանալ ամենափոքր բակտերիայից, ու մարդը այնքան հեշտ է խփվում, էլ ասելու չի։ Մարդը թույլ արարած է ինքնստինքյան։ Թույլ։ Իսկ այն ինչ է նշանակում։ Երբ որ Քրիստոսով, երբ որ Քրիստոսով դու որպես առուս պաշտպանված ես, ու ընդդեղ տեսար Աստծո զորությունը քո կյանքում, ու դու հզորացար, երբ որ Քրիստոսով դու տեսար Աստծո զոհաբերությունը, ու դու սկսեցիր զոհաբերվել, ու սկսեցիր նմանվել Քրիստոսին, ստեղ արդեն Քրիստոսի մեջ դու նկատում ես մարդուն, որպես մարդ Քրիստոսին, եւ դու նկատում ես, որ Աստված թույլ տվեց, որպեսզի Քրիստոսը հասի լինի բոլորի համար, հասու, որ կարողանան նրան պարսավեն, հերույանք ասենք տարածեն նրա մասին, հայ հոյեն նրան, ասենք նսեմ ասնեն, չգիտես ինչ մի հատ վիճակներ, բայց մեկ էլ եմ կրկնում, մենք պետք է հիշենք, որ սա մի վիճակ էր, որտեղ որ մենք Քրիստոսի չարչարանքներին մասնակից պետք է լինեինք։ Եթե մենք Ֆիլիպեցի թուղթը ուսնասիրում ենք, 3-րդ գլխի 17-րդ խոսքի մեջ գրված է այսպես, որպեսզի ճանաչեմ նրան, այսինքն Քրիստոսին, եւ նրա չարչարանքներին մասնակից լինելը, եւ նրա հարության զորությունը, եւ նրա մահվանը տկանքից լինելը։ Ուրեմն նկատում ենք, որ հերթականություն գոյություն ունի։ Պետք է մարդը ճանաչեր Քրիստոսին, հետո պետք է նրա չարչարանքներին մասնակից լիներ, հետո նրա հարության զորությանը պետք է մասնակից լիներ, պետք է մասնակից լիներ նրա մահվանը, ասենք, եւ Քրիստոսին պետք է ճանաչեր։ Այս 4 ֆակտորները կա։ Մենք Քրիստոսին տեսնելով սկսում ենք նկատել նրա մարդ սահմանափակությունը։ Այսինքն մենք չասենք, որ նա մարմնավորված Աստված է, նա ամենակարող է եւ վերջ։ Քրիստոսը իր կյանքի մեջ բոլոր իրավիճակներին հաղթանակի հասավ որպես մարդ։ Եթե Քրիստոսը որպես մարդ չլիներ երկրի վրա, նա հաղթանակ որևիցե վերագրել չէր կարելի, որովհետև եթե մարդը չի կարողանում հիվանդանալ, նա չի, նան չես կարող ասես, որ նա հիվանդությունը հաղթեց։ Ուրեմն մարդը պիտի կարողանա հիվանդանալ եւ չհիվանդանա, որպես ասես, նա հաղթեց հիվանդությունը։ Հիմա եկել է COVID-19-ը, այսպես կոչվածը, եւ բոլորը այդ հիվանդությամբ հիվանդանում են, ու շատ քիչ մարդիկ են, որոնք չեն հիվանդանում այդ հիվանդությամբ։ Հիմա ասենք, թե այդ բոլոր մարդիկ այդ հիվանդությունը հաղթեցին, չէ՞, պարտվեցին այդ հիվանդությամբ։ Պարտվեցին, հետո դուսեք անդ իրադրությունից, բայց կան մարդիկ, որոնք ընդհանրապես չի հիվանդացան այդ հիվանդությամբ, այն նման մարդկանց մասին է խոսքը, որոնք որ այդ հիվանդության նկատմամբ ունեն իմունիտետ եւ հաղթում են։ Հասկանում եք, թե չէ, այս պարագան կա։ Հիմա Քրիստոսին, որպես մարդ, երբ որ մենք տեսնում ենք, ու մենք սկսում ենք սովորել, որ Քրիստոսի հետ ինչպես վարվեցին,
Օրինակ, լավ մի հատ քո վրա վերցրու։ Երբ որ մենք Մարկոս ավետարանի 3-րդ գլուխ ուսումնասիրում ենք, Մարկոս ավետարանի մեջ 20-21-րդ խոսքի մեջ մտավորապես այնտեղ գրված է այսպես, որ նրա ընտանիքի անդամները եկան Քրիստոսին տանելու, որտեղ մտածում էին, որ Քրիստոսը խելառած է։ Ռուսերեն գրված է, «Они думали, что Иисус вышел из себя». Он вышел из себя. Քրիստոսը, ասենք, իրանից դուրս է գծել, գժվել է։ Հասկանում եք թե չէ, իսկ եթե քեզ հետ այդպես վարվեին, վարվեին ոչ թե օտար մարդիկ, այլ քո ընտանիքի անդամները։ Դե եթե քո ընտանիքի անդամները մտածում են, որ դու խելառած ես, ապա շրջապատը կամ երկիրը ինքնին կմտածի, որ դու խելառած ես։ Լա տեսեք ինչ վճակներ կա։ Եվ այսպես դու Քրիստոսով որպես արյուց պաշտպանվում ես, հզորանում ես։ Եվ դու Քրիստոսով որպես հորդ զոհաբերվում ես, արդեն կարում ես այնպեսի, որը որ դառնում է ընդունակ, որպեսի իրա նկատմամբ ոտնձգություն կատարվի։ Ահա մարդ հասկացողության խորհուրդը։ Որպես մարդ քո նկատմամբ պիտի կարողանան ոտնձգություն կատարել։ Եթե չկարողացան, դու ստեղ չես հաղթի։ Քրիստոսի նկատմամբ սա կատարվեց, քո նկատմամբ պիտի կատարվի։ Դու ստեղ չես հաղթի, եթե դու թույլ չտվեցիր, որ քո նկատմամբ ոտնձգություն կատարվի։ Բայց սա ի՞նչ էր։ Սա միթե նա չէր, որ մարդիկ մինչև որոս մտածում են Քրիստոսը խեղճուկարակ մեկն էր, բռնեցին խաչեցին ու սպանեցին։ Ես ձեզ մի գաղտնիք ասեմ, շատ մեկ երազի այդ մասին, Քրիստոսը վաղուցարություն է առել։ Եվ այդ ամենը մենք տեսնում ենք հանկարծ արծիվ հասկացողության մեջ, որն էր արծիվը։ Եթե մենք Քրիստոսին նայեցինք որպես Հուդայի ցեղի հաղթող արյունը, եթե մենք Քրիստոսին տեսանք որպես հորդ ու հզորություն, որը որ կարողանում էր զոհաբերի ինքը իրեն ու ամենալավագույն զոհներ Աստծո առաջ, եթե մենք Քրիստոսին տեսանք որպես մարդ, որպես գերովփե, որը որ զոհասեղանի վրա եւ ինքը պետք է հասուն լինել բոլորի ամենավերջի այն պատշի ազնվորությանը, ընկած ազնվորությանը, ապա Քրիստոսին մենք հանդիպում ենք որպես արծիվ, որին բնավ մեկը ոչ ճանաչելա, ոչ տեսելա, ոչ հասկացելա, ոչ էլ կիմանա։ Ոնց հայտնության գրքի մեջ մենք կարդում ենք, որ Հովանեսը, այն Հովանեսը, որ իր գլուխը դնում էր Քրիստոսի կրծքին, այն Հովանեսը, որը երբևիցե, ասենք, կարող էր այդքան մտերիմ լինել Քրիստոսի հետ, որ ամենաբարդ իրավիճակների մեջ աշակերտները վախենում էին Քրիստոսին հարցան, Հովանեսին ասում էին՝ «Դու մի հատ այդ հարցուրի իրան, ի՞նչ ասա»։ Հովանեսն էր համարձակ շփվում նրա հետ ու նրա հետ խոսում, այդ Հովանեսը Պատմոս կղզում, երբ որ ինքը լսեց իր ետևից՝ «Ես եմ Ալֆան Եվ Օմեգան», ու շրջվեց իր հետևից, որպեսզի տեսնի Քրիստոսին, նա տեսավ մի բան, որը երբևից ինքը չէր պատկերացնի։ Նա տեսավ իր ահավոր լուսե մազերը, նա տեսավ նրա կրակե աչքերը, նա տեսավ նրա ահավոր կրակե ոտները, նա տեսավ սաղբել ու մեռելի նման բերանի վրա շարամփաց, մեռելի նման։ Դուք հասկանում եք թե չէ։ Սասափելի է, այսինքն այդ Հովանեսը չէլ պատկերացնում, որ Քրիստոսը այդպեսին է, որի արժևից պիտի փախչի երկինքն ու երկիրը։ Քրիստոսը այդպեսին է, որը ամենակարողը անսկիզ բանվախճան է։ Քրիստոսը այդպեսին է, նա երբևից է Քրիստոսին այդպես չէր ճանաչել։ Նա Քրիստոսին ճանաչել էր որպես արյուս Հուդայի ցեղի հաղթող, նա Քրիստոսին ճանաչել էր որպես հորդ ամենամեծ զոհաստու, նա Քրիստոսին ճանաչել էր որպես մարդ հասու բոլորին մեղավորներին, բայց նա Քրիստոսին որպես արծիվ չէր ճանաչել։ Եվ ահա բացվեց այդ խորհուրդը նրան, Քրիստոսին որպես արծիվ։ Հիմա ես քեզ ուզում եմ հարց տամ։ Դու երբևից հասկացել ես, որ եթե Աստված այդ օրինակները ցույց է տալիս, ուզում ասի, որ դու ես Քրիստոսի նման պետքա Հուդայի ցեղի արյուսը դառնաս։ Քրիստոսի նման պետքա արյուս դառնաս քո ցեղի, քո հայոց ցեղի, հայկազուն ցեղի, հաղթող քո ազգի համար, որպես արյուս, որպես հզորություն պետքա դառնաս։ Զայո Աստու զոհասեղանի մի մասն ես դու, այո, այդպես է։ Իսկ դու հասկանում ես, որ դու պետքա դառնաս որպես լավագույն զոհը Աստծո, ինչպես հորդ, ինչպես Քրիստոսը դու պիտի դառնաս, դու այդպեսին պիտի լինես։ Եվ դու հասկանում ես, որ դու պիտի լինես մարդ Աստու զոհասեղանի վրա, որը պետք է հասունի լինի ամենավերջի պատշի ազնվորությանը, որ կարողանան քո նկատմամբ թե խեթ ենք ես, թե այո ենք ես, թե կամար ենք ես, թե քո մասին ես ինչ չեր տարածեմ, ինչու՞ս մազնի, որ այդ մարդը պիտի լինես։ Եվ երրորդը, նաև պիտի հասկանաս, որ դու պիտի լինես այդ արծիվը, արծիվը, որին ոչ մեկը ոչ կարա ճանաչի, ոչ կարա իմանա։ Իսկ այդպեսի բան կա ավետարանում թե չկա։ Առաջին Կորինթացին թղթի մեջ երկրորդ գլխում գրված է այսպես, որ իսկ շնչավոր մարդը Աստու հոգու բաները հասկանալ չէ կարող, վասին զե անող հոգևորապես կքննվին։ Իսկ 15-րդ խոսքում գրված է, բայց հոգևորը ամեն բան կքննե եւ ինքը ոչ ոքի չի քննվե։ Երբ որ դու հոգևոր ես, դու ամեն բան կքննես, բայց դու ոչ մեկի չես քննվի, ոչ մեկը չի կարա քեզ քննի։ Եթե դու հոգևոր ես, դու ամեն բան կքննես, բայց դու ոչ մեկի չես քննվի։ Եթե դուք երկուսով հանդիպում եք իրար, երկուսը հոգևոր եք, հիշեք, անգամ դուք իրար չեք կարա քննեք, որտեղ դուք Քրիստոսով արծիվ եք։
անսկիզբ, անվախճան, որը դուրս է ժամանակի ու տարածությունից։ Երբ որ դու Աստծո որդու հետ միանում ես, դառնում ես մեկ ամբողջություն, դու Աստծո որդու հետ դառնում ես մեկ հոգի։ Իսկ եթե դու նրա հետ մեկ հոգի ես, ուրեմն ինչպես Քրիստոսն այդպեսին էլ դու ես։ Դու չունես ոչ սկիզբ, ոչ վախճան։ Այսպեսի բան մենք տեսնում ենք, Եբրայեցի 7-րդ գլխի մեջ գրված է Մելքիսեդեկի մասին, որ նրա անունը ինչ է նշանակում։ Մելքիսեդեկ ինչ է նշանակում։ 9 կետեր։ Նա խաղության թագավոր, արդարության թագավոր, առանց հայր, առանց մայր, առանց օրերի սկզբի եւ առանց օրերի վերջի։ Եվ ինքը Աստծո որդու նմանությամբ հավետ կենում մնում է որպես քահանա Աստծո առաջ։ Հիմա մենք նկատում ենք, որ նա ոչ օրերի սկիզբն է, ոչ օրերի վերջ։ Եսայի մարգարության մեջ մենք տեսնում ենք, երբ որ գրված է այդ մեծ մեսիայի մասին, որ անոր ազգատող ով կարող է պատմել։ Մաթեոսը աշխատեց պատմել հոր կողմից, Ղուկասը աշխատեց պատմել մոր կողմից նրա ծննդաբանությունը, բայց նա չունի այդ ծննդաբանությունը։ Դրամայել խաչի վրա նայեց իրեն ծնող մորը որպես մարմնավոր, ու այդ մորը ասեց Օվքին, նա չասեց մայր, Օվքին ահաքովորդին, Հովանեսի վերաբերյալ, Օվքին ահաքովորդին, այսինքն Օվքին, ես հարգում եմ քեզ, ես ծնվել եմ քեզանով, բայց ես քովորդին չեմ, ես բացյալի որդին եմ։ Դրա համար էլ Հռոմեացի թղթի մեջ առաջի գլխի 3-4 խոսքերի մեջ գրված է այսպես, որ իր որդու մասին, որը մարմնի կողմանի դավթի սերունդիսն էր, բայց սրբության հոգու կողմանի Աստծո որդի հայտնվեցավ։ Հասկանում եք, թե Աստծո որդի սրբության հոգու կողմանը նայենք Քրիստոսին ու տեսնենք, որ այդ նույն բանը կատարվում է մեզ հետ։ Քեզ կճանաչեն քո հարևանները, քեզ կճանաչեն քո ընտանիքը, քեզ կճանաչեն քո ընկերները, դասընկերները, քեզ կճանաչեն որպես մարդ, բայց որպես արծիվ քեզ ոչ ոք չի ճանաչում։ Ոչ քո կողքի եղբայրը, ոչ քո քույրիկը, ոչ քո հովիվը, ոչ որևիցե մեկը, որը երբևիցե քեզ առողջնորդում է։ Դու Քրիստոսով անհասանելի ես, անհասկանալի, անըմբռնելի, անքննելի։ Դու մեծություն ես Աստծո առաջ, դրա մարածված ես քան բանը քեզ տվելա, որ այդպեսին լինես։ Որտեղ եւ երբ Զոհասեղանի ո՞ր մասում, եւ արևելքում, եւ արևմուտքում, եւ հյուսիսում, եւ հարավում, ամենուր, ամենտեղ, ամեն ժամանակ դու այսպեսին պիտի լինես։ Դրա համար այս խորհուրդը կա, եւ Աստված ուզում է, որպես այդ խորհուրդը քո կյանքում տեսնի։ Թողտեր օգնի, որպես ինքնալես այս խոսքը, ու Քրիստոսով այս ամենը քեզ սեփականաշնորես։ Այս խոսքերին ասենք ամեն։ Ամեն։ Կաննենք աղոթքի։